Հեռու մնացեք այս տղերքից։ Հեռու մնացեք, նրանք մենակ չեն։ Նրանց հետ մեռնելու գնացող հարյուրավոր տղերք կան, հիշեք, մեռնելու գնացող։ Դասալիք չծառայացները կարան սա չհասկանան։ Բայց դուք կարաք հասկանաք։ Ով որ ծառայելա կարա հասկանա ինչա նշանակում մեռնելու գնալ մարդու հետ։ Այսօր քաղաքի մեջ իրար այդ ընկերություն չեն կարում անել, միակ նեղության պայի թռնում են իրար վրայից։ Բայց մարդիկ ինձ ընկերներ են, որ իրար այդ մեռնելու են գնացել, դուք դրա իմաստը չեք հասկանում։ Դուք չեք հասկանում մարդկանց ինչ եք դրտում, ինչ եք տանում։ Ես ձեզ զգուշացնում եմ, մի արեք այնպիսի բաներ, որոնք ձեր ամբողջ կյանքի, ձեր ընտանիքի, ձեր կենսագրության, ձեր ամեն ինչի վրա ենց բիծա քաշելու, որ սաղ կյանքները զղջալու են։ Հիշեք ես խոսքերը սու ականջների տող արեք։ Մենք ոչ մեկից չենք վախեցել, երբեք էլ չենք վախենալ։ Նա մանավան դասալիքներից, չծառայացներից։ Այն օրը գնանք կմեռնենք, որ օրը սկսենք դրանցից վախենալ։ Հլա դուք մտածեք այդ դասալիքներ, որ մենք դիմացով տղերք ենք, ինչ ուզում ենք արեք, բայց վաղը մարդ ես, կյանք ա, իշխանություն ա, սենց իշխանությունը սենց բան ա, էլի, բա որ չունեցաք, բա որ փախավ ձերների տակից, բա ինչի մի այս կան գոնե տեղ չեք թողում, որ վաղը չկանգնեք ասեք, բա մենք երեխա ունենք, մտածում եք մենք խիղճ հոգի աստված ունենք ձեզ ներելու ենք, մտածում եք մենք ձեր երեխին խղճալու ենք, մենք երեխեքին միանշանակ խղճում ենք, ձեր երեխեքին Նիկոլ Փաշինյան, քո երեխին, որ փողոցներում այսօր ասում են մարդասպանի աղջիկ, անծանոթ մարդիկ ասում են քո երեխու վրա տես ինչ ես թողել, քո երեխու երեխու վրա էլ ես թողել, քո գենի մեջ դու դավաճան դաջվելու ես, դու չես հասկանում, արա քո երեխը չի կարա աշխարհի ո՞ր ծայրում էլ ուզում ես ուղարկի, դավաճանի պիտակը ճակտացրել ես երեխեքի ճակատների վաղն էլ գալու եք ասեք, դուք եք ասում, դուք եք անում, դու ես անում, դու քո գործողությունների արդյունքն ա, Մանուել Մանուկյանը չի կարա սուտ բան ասեն, ժողովուրդը կասի արդե սուտ ա խոսում, բայց ճշմարտությունը չեն կարա իմ հետևից ինչ կան ուզում ես ֆեյքերով բան բացի, ինչ ուզում ես գրել դու, ինչ հոդված ուզում ես գրել դու, ասա չի կրվել, չի ծառայել, ես չի արել, բիլետը կա, մարտական ընկերները կան, ինձ վիրահատող բժիշկները կան, դրանց սաղին ուրեմն պետք է գնաս սաղին, չգիտեմ, տանես, կորցնես, որ չկարանաս, կարանաս ապացուցես, որ ես այդ չեմ արել, կամ Մինասյան Աշոտին, հասկանում ես, այն ինչ որ իրական ա, դա ֆեյքերով, կեղծելով, հազարակ մյութ գրի, ինչ ուզում ես արա, փողոցներում մարդիկ ինձ տենում են, բարևելուս տենում են, որ ես մարդը հաշմանդամ ա, դու չես կարա կեղծիկ տարածելով մարդկանց խապես, ուզում ես 10,000 ֆեյք ավելացնել, ինչ ուզում ես արա, հասկանում ես ճշմարտությունը իմ ձեռքերի մեջ ա, ես ոչ ավել կոմենտից եմ վախենում, ոչ քո կայքերից եմ վախենում, ճշմարտությունը իմն ա, ես էդի չեմ թողել, ես ամուր բռնել եմ այդ ճշմարտությունը, ու դու ինչ ուզում ես ճղվի սարկի փողով մողով տրակելու ա, պայթելու ա, չես կարա կանգնեցնես այդ ճշմարտությունը, չես կարա կանգնեցնես Աշոտ Մինասյանին, չես կարա կանգնեցնես բոլոր այս տղերքի, որտեղ նրանք հայրենիքի համար գործով արել են, չեն կանգնի ազգային ժողովի ամբիոնին ասել պատրաստ եմ զոհվելու հանուն հայրենիքի և փախել, բայց ինչի՞ չզոհվել։